կարծես, Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դեղի ունենա Արեմեդյան Հայաստանի Հանրապետության Ասկային Ժողովի 4-րդ գումարման 2-րդ նստաշրջանը։ Պատերազմի ժամանակ զոհվել է հուշարձանակետ Սամվել Ղարաբեդյանի բժիշկ եղբայրը։ Արցախի բնակավայրերը հայկական ու ադրբեջանական վերահսկողության ներքո թարմացված քարտեզ։ Մարդունի վերադարձերը 1500 բնակիչ ենթակառուցվածքներով վերականգնումը ընթացքի մեջ է։ Թուրքիայի մասին կպատրաստվի վիզեգույց, որում մեջ կուսումնասիրվի նաև Արցախի հարցը՝ Մերկել։ Հայ ձերոնի կլխատման թեփքը կներառվի Միեթի թիմումին մեջ։ Դիկրանագերդի Սահաբե փլուրը հայտարարվել է որպես պահպանվող տարածք։ Ըստ 28-րդ որոշման Արեմեդյան Հայաստանի Հանրապետության Ասկային Ժողովի նախագահաբադի Վունիցես հրավիրելու Արեմեդյան Հայաստանի Հանրապետության Ասկային Ժողովի 4-րդ գումարման 2-րդ նստաշրջանին։ Նստաշրջանը կմեկնարկի դեկտեմբերի 19-ին Ժնևի ժամանակով ժամը 9:30-ին, Հայաստանի ժամով 12:00-ին։ Հասցեն կանտոնի հրաբարակ 22 Ժնև, Շվեյցարիա։ Կներկայացնենք օրագարկը։ Շաբաթ դեկտեմբերի 19-ին, ժամը 10-ին, ներկայացնել և հաստատել հանդիպման օրագարկը, ներկայացնել և հաստատել պատգամավորության նոր տեխնաձուներուն ժամկետը մինչև 2023 թվականի դեկտեմբեր, կվիարգել ընթացիկ դարվա նոր կորձաթիր փանացևերը և կվիարգել նոր ներքին կանոնագարկի մեջ հնարավոր փոփոխությունները։ Շաբաթ դեկտեմբերի 19-ին, ժամը 12:00-ին, ընդմիջում։ Շաբաթ դեկտեմբերի 19-ին, ժամը 2-ին, Արեմեդյան Հայաստանի Կառավարության մեջ նշանակել նոր նախարարներ ու բաստոններ, ժամկետը մինչև 2023 թվականի դեկտեմբեր։ Ներգացնել Արեմեդյան Հայաստանի Կառավարության նախարարությունները եւ նախարարներուն։ Հաստատել Կառավարության նոր ծրագրի նախապատրաստման ամսաթիվը, որը պետք է ներգացվի Ասկային Ժողովի 5-րդ գումարման 2-րդ նստաշրջանի ընթացքին։ Որոշել դարբա խորհրդարանական հանդիպումներու օրացույցը, սահմանել 2021 թվականի առաջին կիսամյակի Արեմեդյան Հայաստանի խորհրդարանի կորդինացիան ընդհանուր իրավիճակը, գիրագի դեկտեմբերի 20, ժամը 10-ին, 10-ին ոչ պաշտոնական հանդիպում, 12:30-ին պաշտոնական ճաշկերույթ, Արեմեդյան Հայաստանի Հանրապետության Ասկային Ժողովի խորհրդարանի նախակա Լեոնարդո Բասմաջյան։ Հարկելի հայրենագիցներ, անմահության ուղին բռնեց նաև Արեմեդյան Հայաստանի ասկային խորհրդի անդամ հուշարձանակետ Սամվել Ղարաբեդյանի եղբայրը Վահրամ Քևորքի Ղարաբեդյանը։ Հավադարին բժիշկի վեհգոճմանը անշտաբեց հայրենիքին օգնության, անդադար քնթակելով դարապներու և հրետագոծություներու դակ փրկեց կյանքեր, բայց նոյեմբերի 4-ին նենքամի թշնամին խլեց նաև անոր կյանքը։ Արեմեդյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյան իր և Արեմեդյան Հայաստանի Կառավարության անունով իր խորին ցավակցությունները կհայտնե Վահրամ Ղարաբեդյանի ընտանիքին, հարազատներուն և ընկերներուն, անոր անժամանակ մահվան գաբակցությամբ։ Հավերժ պարգ ու խոնարհում քեզ, սիրելի եղբայր։ Նոյեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության Կառավարությունը որոշում ընդունա ձեր Արցախի մեջ պատերազմի հետևանքով Ադրբեջանի վերահսկողության դագանցած համայնքներու բնակիչներուն աջակցություն դրամատրելու մասին։ Այս որոշման հավելվածին առաջին անգամ պաշտոնապես ներկայացված ձեր ադրբեջանական վերահսկողության դագանցած Արցախի Հանրապետության բնակավայրերու ցանգը։ Ըստ այդ ցանգի ադրբեջանական վերահսկողության դագանցած համայնքներու թիվը 121 է։ Այս ցանգի հիման վրա FIP.am-ը կարդես պատրաստա ձեր ներկայացնելով, թե որ բնակավայրերը որու հսկողության դակը գտնվին։ Դեկտեմբերի 9-ին Արցախի տարածքային կառավարման և զարգացման նախարարությունը ներկայացուց իր սեփական ցանգը, երկու պաշտոնական ցանգերու մեջ սակայն կան որոշ տարբերություններ։ Այսպիսով ըստորև կներկայացնենք արդեն Արցախի տարածքային կառավարման և զարգացման նախարարության գոմե ներկայացված ցանգի հիման վրա թարմացված կարդեսը Արցախի բնակավայրերու վերահսկողության մասին։ Գարմիրով նշված են հայկական վերահսկողության դակ մնացած բնակավայրերու անունները, իսկ սևով Ադրբեջանի կողմէ գրաված կամ Ադրբեջանին հանձնված բնակավայրերը։ Պատերազմին երկ մարդունի քաղաքին մեջ կշարունակվին ենթակառուցվածքներու վերականգնման ուղղությամբ կատարվող աշխատանքները, այս մասին Արցախ պրեսի տեղտակիցի հետ զրույցի ժամանակ ասաց մարդունի քաղաքապետ Էդիկ Ավանեսյանը։ Անոր խոսքով գազամատակարարումը քրեթե ամբողջությամբ վերականգնված է բացառության որոշ թաղամասեր։ Օրակարգային գմնա էլեկտրամատակարարման վերականգնումը։ Էդիկ Ավանեսյանը հայտնել է, որ արդեն իսկ մարդունի վերադարձեր է 1500-ն ավելի բնակիչ, միայն 50 ընտանիք մարդունի շրջանի Ադրբեջանի վերահսկողության դագանցած համայնքներն է։ Պատերազմի հետևանքով մարդունի մեջ վնասված բնակելի դուներն վերականգնման ենթակա չէ 10 բնակարան։ Այդ ընտանիքներուն ժամանակավոր տեղավորած են բնակելի դուներու մեջ։ Մարդունի քաղաքապետը տեղեկացուցած է, որ այժմ չեն գործեր քաղաքի երկու դպրոցներն ու մանկաբարձները, քանի որ անոնք մասնագիտորեն դժուժած են, հրետագոզութեն են և վերականգնման գարիքն ունին։
Ինչպես կհաղորդարմ են պրեսը վկայակոչելով թուրքական աղբյուրները, Մակրոնը հայտարարել է միջերկրական ծովի արևելյան ավազանին Թուրքիո կողմը իրականացվող հորատման աշխատանքներու թեմ ընդունված բաժամիջոցները ցույց կտան, որ Եվրամիության համար այլևս ապագայունացնող գործողությունները անընդունելի են։ Մակրոնը նաև նշել է, որ Եվրամիությունը պատրաստ է Թուրքիայի հետ երկխոսության, իսկ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելն ասաց է, մենք համաձայն ենք ՆԱՏՕ-ի համատեքստին Թուրքիա զենքի արտահանման քննարկմանը։ Մերգելը նաև նշած է, որ մարդ ամսին գայանալիք Եվրամիության կակատնաժողովի համար պետք է զեկույց պատրաստվի Թուրքիայի վերաբերյալ, զեկույցի ժամանակ ուսումնասիրվի ինչպես Լիբիայի ամբեսալ Արցախի հարցը։ Միևնույն է, Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Եղիշե Գիրագոսյանը Սպուտնիկ Արմենիային հայտնեց, որ անմարդկային վերաբերմունքի արժանացած 66 հայերեն ադրբեջաններ այսօր հաստատել է միայն 15-ի փաստը։ Հայաստանը դեկտեմբերի 9-ին նոր թիմում ուղարկել է մարդու իրավունքների եվրոպական թադարան, խնդրելով Ադրբեջանի նկատմամբ հրադապ միջոց կիրառել։ Երկու կողմը հրաթարի հաստատում են ետք ադրբեջանցիներու կողմէ արևանքված սպիրկը հայերն են, որոնք հայտնվել են քերության մեջ, գանանցեր, որոնց մասին տարբեր աղբյուրների դեղեկություններ ունին, որ անոնք այնտեղ են, և այդ ապացույցներու հիման վրա այդ խնդրանքը ներկայացուցած են Գասավ Գիրագոսյանը։ Անոր խոսքով վերջին ներկայացված 15 դեպքեր են այն միակն է, որը դեղի ունեցել է զինաթաթարի հաստատում են ետք, մույսները պատերազմական գործողություններու ժամանակ կամ Ադրբեջանի հսկողության տակ հայտնված համայնքներ են քերևարված անձեր են։ Ադրբեջանին հատկացված երկու ժամկետներն մեկը մի քանի քերյուներու վերաբերյալ ավարտվել է 3, մույսը գավարտվի այսօր։ Բայց Հայաստանի մեջ Ադրբեջանի պատասխանները թերչ են ստացած։ Միեթի թիմումներուն մեջ արձանագրված 66 անձերու մեծ մասը զինծառայողներ են, անոնց մեջ միայն շուրջ 20-ն են քաղաքացիական անձեր։ Անդրադառնալով համացանցի մեջ բարբերաբար հայտնվող տեսանյութերուն, որոնք կփաստեն Ադրբեջանի զինյալ ուժերու կողմէ հայերու նկատմամբ իրականացված պատերազմական հանցագործությունները, Գիրագոսյանը նշեց, որ անոնք եւս անպայման դեղ կգտնեն իրենց հայցերուն։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր գայքեջին։ Արևմտյան Հայաստանի դիքրանագերտ նահանգի Տիջլե Քավարին մեջ գտնվող Սահաբե Փլուր կոչվող տարածքը մշակութային ժառանգության բահբանության վարչության տարածաշրջանային տնօրենության գոմե հրճակվեր առաջին աստիճանի հնագիտական տարածք։ Հնագետներու գոմե շրջանի առաջին հետազոտության ընթացքին մեծ թիվով ժայռապորտ ամբարաններ հայտնաբերվեր են։ Տարածքի անցյալ ուսումնասիրելու և հայտնաբերելու համար կսկսին մանրագրգիտ հնագիտական բեղումներ։ Արդեն հավաքագրված հնագետները կատարված աշխատանքներու ընթացքին որոշած են, որ այս վայրը պետք է ունենա հատուկ պահպանվող տարածք լալու գարկավիճակ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ոստան համույթ։Ես Օլվագյան ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեջեն։ Մնացեք խաղաղությամբ։